Բարի երեկո, պարոն Ալեքսանյան, շնորհակալություններ հրավերն ընդունելու համար եւ այսպես պարոն Ալեքսանյան Ստրասբուրգում տեղի ունեցան Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիաժողովի կանանային նստաշրջանները, որտեղ մեր պատվիրակության անդամները հանդես եկան ելույթներով եւ գնահատականներ հնչեցրեցին Ադրբեջանի հակահայկական գործողություններին։ Նախ ինչպես կմեկնաբանեք մեր պատվիրակության աշխատանքը այնտեղ եւ արդյոք այդ մեսիջները հասանելի են եւ տեղ հասան ԵԽԽՎ մյուս գործընկերներին։ Հասանելի լինելու ու տեղ հասնելու մասով ես կարծում եմ դեռ վաղ է ինչ-որ հայտարարություններ անելու եզրահանգումներ, կարծում եմ դա ժամանակը ցույց կտա, բայց ինչ վերաբերվում է գնահատանքին, ապա միանշանակ է, որ մեր պատվիրակությունը անձինս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների շատ լավ հանդես եկավ այս նստաշրջանում, արձակեցին շատ համարձակ ու նաև արձակեցին մի շարք կարևորագույն խնդիրներ, թե գերիներին վերաբերող, թե Ադրբեջանի մի շարք հակահայկական արտագործողություններին եւ արտահայտություններին Ադրբեջանի պաշտոնական ներկայացուցչությանը վերաբերող մի շարք ելույթներ ունեցան։ Շատ կոշտ։ Շատ կոշտ, այո, եւ արեցին այն, ինչը պետք է անի փաստացի խորհրդարանական դիվանագիտությունը, այն է Հայաստանի շահերը պաշտպանի արտաքին դաշտում, արտաքին լսարանի առաջ եւ այնպիսի կարեւոր կառույցում, ինչպիսին ԵԽԽՎ-ն է եւ որի աշխատանքներն, ինչպես գիտեք, բոյկոտում է ընդդիմությունը։ Ես մի փոքր մեջբերում ուզում եմ անել Արուսակ Ջուրֆակյանի ելույթից, երբ դու քո մայրաքաղաքի սրտում ավարների պուրակ ես կառուցում տեղադրելով այնտեղ հայ զինվորներին նվաստացնող եւ ապա մարդկայնացնող մանեկեներ, երբ դու հպարտությամբ տանում ես երեխաներին այդ պուրակ եւ ցուցադրում այդ մանեկեները ու այսպես կոչված ավարները, դա չի հանգեցնում խաղաղության, սա կարող է հանգեցնել քամահարանքի գուցեատելության, բայց ոչ խաղաղության։ Մենք եւ Ադրբեջանը տարբեր կերպ ենք ընկալում խաղաղությունը եւ մարդու իրավունքները։ Փոքր այս մասով միանշանակ ճիշտ է ասել Տիկին Ջուլհակյանը եւ ի դեպ շատ է վերջերս փորձի արվում մեր ներհայաստանյան ընդդիմության կողմից փորձի արվում բալբերաբար այսպես դեմոնիզացնել հենց խաղաղության օրակարգը ու կամ խաղաղության դարաշրջան այդ եզրույթը, այնինչ ինչի մասին հենց այսպիսի օրինակներով ավարի պորակի Ադրբեջանի նախագահի ես կամ այն արտահայտության, մյուս պաշտոնյայի այս կամ այն արտահայտության, սակայն այդ մարդիկ չեն գիտակցում, որ խաղաղության դարաշրջանի բացումը ու կամ առհասարակ խաղաղության մոտեցումը միջազգային կոնսոլիդացիայի շնորհիվ Ադրբեջանին պարտադրել իրենից ենթադրում է հենց նմանատիպ վարքագծի բացառում Ադրբեջանի կողմից։ Հենց սա է մեր նպատակը, որ դա բացառվի եւ խաղաղության օրակարգը ոչ թե այդ բոլոր արարքներն են, այլ դրանց բացառումը, ու հենց դրան ենք մենք փորձում հասնել։ Հենց դրա համար է մեր պատվիրակությունը մեկնում ԵԽԽՎ ու այնտեղ նման ելույթներ ունենում, փորձելով հրավիրել միջազգային հանրության ուշադրությունը։ Վլադիմիր Վարդանյանը այնտեղ եւս կարևոր հայտարարություն արեց, նշեց, որ Հայաստանը նվիրված է եվրոպական արժեքներին եւ շարունակում ենք անել հնարավորը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար, բայց նկատառում կար մեկ, որ Ուրուգվայում ԱԳՆ-ն Թուրքիայի Մևլութ Չավուշօղլուն հայոց ցեղասպանության զորի հիշատակման օրը մասնակցում էր միջոցառման եւ գորշ գայլերի զինանշանով լայն ժպիտով ինչ որ դրսեւորում արեց։ Այո, այո, պարոն Վարդանյանի ելույթը եւս պիտի ասեմ, որ չափազանց լավն էր, ու այս մասով էլ նորից պարոն Վարդանյան ու առհասարակ մեր պատգամավորները արել են այն, ինչը պետք է անի հայաստանցի խորհրդարանականը, հայ պատգամավորը։ Բայց արդյոք Թուրքիան իսկապես պատրաստ է խաղաղության օրակարգի, Թուրքիան իսկապես իր վարքագծով մի փոքր չի խոչի։ Տեսեք, երբ որ այս հարցը անընդհատ ծագումա տարբեր խոսակցություններում, ի դեպ թե քաղաքացիների հետ, թե բան, ընդդիմության հետ առավել քան, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, տեսեք, եթե մենք ասում ենք, որ ինչ-որ մի կողմ այդքան էլ պատրաստ չի կամ այդքան էլ լավ չի պատկերացնում, նրա պատկերացումները մերի հետ չեն համընկնում, մենք պետք է ոչ թե հրաժարվենք խաղաղության մեր օրակարգից, այլ փորձենք մեր օրակարգը հենց պարտադրել նրանց։ Մեր խաղաղության պատկերացումները եւ մոտեցումները խաղաղությունը, հենց այնպիսի խաղաղությունը, որը որ կբացառի նման երևույթները։ Ադրբեջանի նախագահի նման արտահայտությունները։ Ադրբեջանի նախագահը նաև վերջերս հայտարարություն արեց եւ նշեց, որ ԵԱԿ Միսկի խումբը պետք է գնա Թոշակի եւ ԵԱԿ Միսկի խումբը ավարտել է իր գործառույթը, քանի որ նա համարում է, որ Արցախի հարցը ինքը լուծել է։ Եվ Ադրբեջանի հետ գնալ խաղաղության այս կոնտեքստում ինչպես կմեկնաբանեք Ալիևի հայտարարությունները։ Վերջերս էլ քարտեզների մասով նա ասաց, որ 18 թվականի 20 թվականի քարտեզին պետք է անդրադառնանք, որտեղ Սյունիքը Հայաստանի մաս չի կազմում եւ այսպես։ Դրան շատ լավ պատասխանել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը Արմեն Պրեսին տված իր հայտարարությունում, երբ ասել է, այդ դեպքում եկեք հետ գնանք Քրիստոսից առաջ թվարկության տարբեր քարտեզներ ուսումնասիրենք, ինչու կանգ առնենք։ Այսինքն Ադրբեջանը դա անում է ուղղակի իր հասարակությանը այսպես
Իմ պատկերացման պայով, որովհետև օրինակ երբ Ալիևը խոսում է այդ քարտեզների մասին, ես կարծում եմ առավել քան ինքն էլ է հասկանում ու գիտակցում, որ նման բան ուղղակի ֆիզիկապես լինել չի կարող, դա ամենը ներքին լսարանի հայտարարություն է ուղղակի հայտարարության համար, ու կամ փորձում է դրանով ինչ-որ մի առավելապաշտական մի դիրք զբաղեցնել, որից հետո ինչ-որ մի զիջումներ կանի ու դա կներկայացնի որպես մի զիջում։ Հա, ինչ-որ նման մի բան, այստեղ չեմ կարծում, որ պարոն Մերզյանի ասացին հավելելու ինչ-որ մի բան կա, որտեվ այդքան փայլուն ու այդքան լավներ նրա պատասխանը։ Պարոն Ալեքսանյան, վարչապետը խոսեց խաղաղության օրակարգը պարտության օրակարգ չէ, երբ Արցախի կառավարության անդամների հետ եւ Արցախի նախագահի հետ էր հանդիպել, Արցախի նախագահն էլ նշեց, որ այո, կոնսենսուս կա Հայաստանի ու Արցախի միջեւ եւ Արցախը նույնպես խաղաղության օրակարգին համակարծիք է։ Այս դեպքում ձեր գործընկեր ընդդիմադիր քաղաքական գործիչները ինչ են անում։ Ինչ իրազեկող միջոցառումներ կա Հայաստանի իշխանության, Արցախի իշխանության, Հայաստանի ժողովրդի եւ Արցախի ժողովրդի մեջ խաղաղության կոնսենսուս կա։ Իսկ այն ինչ անում է ընդդիմությունը այս օրերին, պարզ լեզվով ասած, կորչվում է թալանի փրկության շարժում։ Ընդդիմությունը միայն մեկ մտահոգություն ունի, որ իրենց ապօրինի ձեռք բերած գույքը չբռնագանձեն եւ իրենք իրենց արածների համար պատասխանատվության չենթարկվեն, բայց շտապեմ հիասթափեցնել մեր ընդդիմությանը, որ թե իրենց ապօրինի գույքն է բռնագանձվելու հոգուտ պետության եւ թե իրենք են պատասխանատվություն կրելու։ Ամեն դեպքում Արցախի հարցը դա ամենաբաց նյարդն է բոլորիս համար, որ որի շուրջ պետք է կոնսենսուս լինի։ Որևէ կերպ չի ստացվում ընդդիմության եւ իշխանության կոնսենսուս, հասկացեք, չի կարող լինել կոնսենսուս, երբ Գեգամ Մանուկյանը կանգնում է ու հայտարարում է Հադրութը ու Շուշին դավաճանաբար հանձնել եք այն պարագայում, երբ նույն Գեգամ Մանուկյանի դաշտակ պատգամավոր Գեգամ Մանուկյանի հարազատ եղբայրը եղել է Հադրութի ուղղությամբ պատասխանատու։ Ռազմական պատասխանատուն, ՊԲ հրամանատարի տեղակալ։ Չի լինում ուղղակի այդպես, որ այդ մարդու եղբայրը, հարազատ եղբայրը լինի պատասխանատու ռազմական ու գա մեղադրանք հնչեցնի, թե դուք դավաճանաբար հանձնել եք Հադրութը։ Ուղղակի չի լինում։ Պարզա, որ այս մարդիկ մանիպուլյացիա են անում, խաղում են մարդկանց նյարդերի վրա, հոգեվիճակի վրա։ Օրակարգն ու բանաձևը ո՞րն է ընդդիմությունը։ Արցախի փրկության օրակարգ առհասարակ ընդդիմությունը չունի։ Ես վստահ եմ, որ ընդդիմությունը առհասարակ չի մտածում նման օրակարգ ձևավորելու մասին։ Ընդդիմությունը մտածում է միայն Արցախի մասին բարձր ու հաճելի ու հնարավորինս պաթոսախեղդ կենացներ ասելով իր թալանը պաշտպանելու մասին։ Ուրիշ բանի մասին ընդդիմությունը չի մտածել եւ չի մտածում։ Եթե մտածել, Արթուր Վանեցյանի որդին բանակում ծառայելիս կլիներ եւ ոչ թե ընդդիմադիր ցույց անելիս։ Այսինքն նրանց գործողությունները ինչպես է գնահատում։ Դատարկ, սին, բացարձակապես ոչնչի մասին եւ միտված միայն իրենց ապօրինի գույքի պաշտպանությանը, ինչը եւ իրենք անում են սահմանադրական դատարանում վիճարկելով ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը։ Ու իրենք դա անում են այն պարագայում, երբ իրենց երկու խմբակցություններից 6 պատգամավոր անցնում է այդ օրենքի հետ կապված գործով։ Պարոն Ալեքսանյան, եւ վերջում ամփոփենք, այսօր քաղաքացու օրն է, ես ցանկանայի ձեր մաղթանքը հղեիք, ձեր կոչը հղեիք քաղաքացուն եւ ընդհանրապես այսօրվա կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեկ անգամ չէ, որ ցույց է տվել, որ ինքը կանգուն է իր հողում, տեր է իր իրավունքներին ու տեր է իր ազատություններին, եւ ոչ ոք այդ իրավունքներն ու ազատությունները իրենից ոչ հիմա, ոչ էլ երբեք խլել չի կարողանա։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ Ազատ Լուրերի տաղավարում հյուրընկալել էինք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վագն Ալեքսանյանին։